Կնճռոտում է ծովի երեսը ալիքը, իսկ ծովը միշտ թարմ է և նույնն է։ Այդպես է ալիքը, այդպես չէ տարիքը, ճակատի կնճիռը մնում է։ Գալիս է ալիքը, խեցիներ է ցրում, թաքցնում ու նորից հանում է։ Տարիքն իր տարածը էլ ետ չի դարձնում, ինչ տարավ, անդարձ էլ տանում է։ Եվ հետո ուրիշ է ալիքի գաղտնիքը, նա հաճախ զուր գալիս ու գնում է։ Իսկ իզուր ջուր ծեծել չի սիրում տարիքը, նա պարտք է հատուցում, հանձնում է։ Երբ նման է հնին եկող նոր ալիքը, դրանից ծովը չի լճանում, իսկ երբ նույնն է ասում եկող նոր տարիքը, դատարկվում է հոգին ու ծանում։ Չգիտեմ երբ է քո իններորդ ալիքը, բայց հիշիր ծովի դասն անգինս, պիտի միշտ մի նոր բան բերի նոր տարիքը, որ անդարձ չկորչի և հինը։ Ահա այսպիսին էր Գևորգ Էմինը։